Պուպսիկի մաքրության վիդեո, բայց չեմ գոռում, որովհետև գիշերը 12-ն ա ու ձեր համար չեմ գոռում, որովհետև ինձ խնդիր չի գոռալը, իսկ դուք հիմա տեղերի մեջ փափուկ հանգիստ պառկած եք և եթե ես գոռամ, ձեր կողքի մարդը վեր կթռնի։ Էս հոկտեմբեր ամիսը իմ ամբողջ բանական կյանքի ամենախառը զբաղված ամիսն ա, ամեն օրը ոնց որ ունենա 6927 ժամ։ Ինձ թվում ա, որ այն պահից, երբ որ ես որոշեցի լինել ավելի կազմակերպված ու հասցնել ավելի շատ գործ օրվա մեջ, տիեզերքը որոշեց իմ կյանքի բարդության level-ը փոխել։ Ես հələ նշանդրեքից հետո ուշքի չեմ եկել, նվերների կեսը դեռ հատակին ա, նոր եմ բացում ծրարները, դասավորում։ Բայց մի քանի օրից իմ ծնունդն ա, էն էլ 30-ամյակ ա, պետք է պլանավորել կոնտենտ, ճամփորդություն։ Այս ընթացքում ես իհարկե ունեմ գրեթե ամեն օր համագործակցություններ, որ պատկերացնում եք, այդքան սցենար, այդքան voice over, ես արդեն ի վիճակի չեմ, և այդ ամենի հետ մեկտեղ ես ուզում եմ ձեզ հիշեցնել և ինձ նույնպես հիշեցնել, որ ես ուսանող եմ, ես մի քննություն տվել եմ և դեռ մի հատ էլ պետք է մոտակա օրերը տամ։ Ցավակից է, пожалуйста։